Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօր կկանա օպտիմալոտո ընկերության օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի հերթական 102-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես գիտեք, մեր հաղորդումն ընթանում է ուղիղ եթերում, այսօր հուլիսի 5-ն է։ Մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին իհարկե սիրով ողջունում եւ ներկայացնում ենք նրանց։ Նարեկ Էլարյան, Ալբերտ Կարապետյան, Մարի Պետրոսյան, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Իդեպ, հարգելի հեռուստադիտողներ, ժյուրիի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել օպտիմալոտո ընկերության գրասենյակ 57 35 15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ, այսօր եւս մեզ օգնում մեր համակարգչով աշխատող գործընկեր Գայանը, ողջունում ենք նրան։ Նախքան օպտիմա SMS վիճակախաղի 102-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 1015 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկ ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության optimaloto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը Optima SMS վիճակախաղի 102-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն են կազմում ընդհանուր տոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 254,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա, ինչպես գիտեք, հնգանիշ, քարանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ։ 30% հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25% քարանիշով շահումներին, 20% եռանիշով, իսկ մնացած 25% երկնիշով շահումներին։ Կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայում 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1 միլիոն դրամ լրացուցիչ բոնուսային շահում։ Այսպիսով օպտիմա վիճակախաղը հնարավորություն է տալիս ամեն օր շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահ ողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև, իսկ եթե շահողներ այն ամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ։ Բացի իհարկե 1 միլիոն դրամ բոնուսային շահումից։ Եվ այսպես ուշադրություն, հարգելի հեռուստադիտողներ, մենք սկսում ենք 102-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես արդեն գիտեք, խաղարկությունն անցկացվում է այս օտոտրոնի միջոցով, որի մեջ շատ շուտով տեղավորելու ենք 0-ից 9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար իհարկե կխնդրենք այս պահին ժյուրի անդամներ 01-ին մոտենալ մեզ։ Խնդրեմ, համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը։ Համոզվեք, արդյոք բոլոր թվերը տեղում են և կարող եք տեղավորել օտոտրոնի մեջ։ Շնորհակալություն և կխնդրենք ձեզ սեղմել կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, 102-րդ տիրաժի խաղարկությունը սկսված է, բոլորին մաղթում ենք հաջողություն և սպասում առաջին թվին։ Իսկ առաջին թիվն է մեզ մոտ, թիվ 6։ Երկրորդ թիվը թիվ 1։ Երրորդ թիվը թիվ 0։ Չորրորդ թիվը թիվ 8 և վերջին 5-րդ թիվը թիվ 7։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, 102-րդ տիրաժի շահող կոմբինացիան է 6-1-0-8-7 թվերի հավաքածուն։ Կրկնում եմ, 6-1-0-8-7։ Ինչպես գիտեք, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Իսկ շահող կատեգորիաներ մեր խաղում համարվում են երկնիշ կատեգորիայում իհարկե 6-1, եռանիշ կատեգորիայում 6-1-0, քառանիշ կատեգորիայում 6-1-0-8 և հնգանիշ կատեգորիայում 6-1-0-8-7 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված են բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահ ունենք յուրաքանչյուր կատեգորիայում և որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն միջին աշխատանքի ավարտը եւս մեկ անգամ հիշեցնեմ օպտիմա SMS վիճակախաղի կանոնները։
Եվ այսպես, խաղին մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվե կշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև մեր շահումային ֆոնդը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են։ Հնգանիշ, քառանիշ և եռանիշ կատեգորիայում մենք շահողներ չունենք, փոխարենը երկնիշ կատեգորիայում ունենք 7 շահող, որոնցից յուրաքանչյուրը շահել է 36,300 դրամ։ Շնորհավորում ենք իհարկե մեր այսօրվա բոլոր շահողներին և տեղեկացնում, որ շահողների ցանկը ինչպես միշտ հրապարակվելու է optimaloto.am կայքում և Zilavoy Express թերթում։ Վերջում ևս մեկ անգամ հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Եվ այսպես, խաղին մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվե կշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որին մշտապես ավելացվում է 1 միլիոն դրամ բոնուսային շահում հնգանիշ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները մեզ մոտ կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12:00 նույն օրը երեկոյան, կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի վաղ առավոտյան ժամը 9:15-ին, ինչպես նաև տեղեկացնում եմ, որ մեր խաղարկությունների բոլոր տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimaloto.am կայքում։ Եվ այսպես, հարգելի հեռուստատողներ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք մեր այսօրվա բոլոր շահողներին, իսկ ովքեր այսօր ունեցան շահումներ, հաջողություն ենք մաղթում վաղը։ Մեր խաղարկությունները կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1 միլիոն դրամից ավելի գումար։ Ձեզ հետ Աթևիկ Ավետիսյանն է, ցտեսություն մինչ վաղը։